Անելձյա, զոքանչ, ձյա, մի խոսքով հակապեսական կոալիցիա։ Ստոպ! Հայկելի սկսեցիր, որովհետև չեմ հասկանում, ինչ ենք ես գովազդը նկարում։ Մի հատ արդեն նկարել ենք, ամբողջ ազգը գիտի, որ կերամավարացյուն սալիկները իտալական են, ու թարջ են, իտալական են, ու թարջ են, ինչ իմաստ ունի մի հատ էլ գովազդ նկարել։ Հայ քետարի գումարդ կավելացնենք։ Կերամամարացի իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Կերամամարացի իտալականը եւ թանուչի։ Եթե ուզում եք կարանք պարենք էլ։ Պրեմիերա երեք հերոստանախագիցն է Շանթի ուղիղ եթերում, սա բոլոր նրանց համար, ովքեր հենց նոր միացան մեզ։ 5 հեղինակ ձեզ ներկայացրեցին իրենց ստեղծագործությունները եւ այս պահին սպասում են ձեր որոշմանը։ Քվեարկությունը ավարտված է, սկսենք ամփոփումը։ Առաջին ուզում ներկայացնել YouTube-ի դիտելիության հորիզոնականները։ Իդեպ միանգամից ասեմ, որ հերոստայտողի քվեարկության հետ սա ոչ մի կապ չունի։ Ուղղակի այդ արգիր է, թե աշխատանքային տեսահոլովակները ինչ հորիզոնականներ են զբաղեցրել YouTube-ում։ Եվ այսպես գնացինք YouTube-ում, ում երկն է ավելի շատ դիտվել։ Ուշադրություն, երրորդ հորիզոնական, էլ չեմ գտնի, Հայկ Հունանյան, հեղինակ Հրանտ Մուրադյան։ Սա երրորդ հորիզոնականն էր, երկրորդ հորիզոնական, Արև Նարե Գևորքյան, հեղինակ Լիանա Թորոսյան, ձեր բոլոր ծափարությունները, սա երկրորդ հորիզոնականն է։ Եվ առաջին հորիզոնականը։ Իմ փոխարեն Նիկե Գիբյան, հեղինակ Սերգեյ Սարգսյան և Լիանա Թորոսյան, ձեր ծափարությունները։ Մենք ասում ենք YouTube-ի մասին։ Պրեմիերա հերոստանախագիծը ունի գործ ընկերներ, ովքեր այս ընթացքում թևութիկունք են եղել նախագծին, ուզում եմ բարձր ծափարենք տիկնակ և պարունակ։ Հանրային ռադիո, ռադիո վան, 21 TV, եվս մեկ անգամ շնորհակալություն ձեզ, որ մեր կողքին եք։ Ողջ ընթացքում 21 TV և Շանթ հերոստանգերությունները ներկայացրել են աշխատանքային տեսահոլովակները, Հանրային ռադիոն և ռադիովան հեռարձակել են երգերը և անցկացրել քվեարկություն։ Քվեարկությունը ավարտված է և տեսնենք, թե որ երգն է առաջատարը։ Առաջինը բեմ եմ ուզում հրավիրել 21 TV գլխավոր պրոդյուսեր Գոռ Արությունյան։ Գոռ, խնդրեմ, սպասում ենք ձեզ։ Մինչ հորիզոնականները հայտարարել է, Գոռ ջան, ինչ աշխատանքներ են տարվել ձեզ մոտ, խնդրեմ։ Պետք է ասեմ, որ Շանթ հեռուստաընկերության հետ արդեն երկրորդ անգամ ենք համագործակցում պրեմիերա նախագծի շրջանակներում և այս տարի թե մեր լրատվական File Pro հաղորդման շրջանակներում մենք մասնակիցների հետ հարցազրույցներ ունեցանք և ներկայացրեցինք, թե աշխատանքային տեսահոլովակները ցուցադրեցինք երկու շաբաթվա ընթացքում և թե քվեարկություն ենք անցկացնում 21 TV.am կայքում։ Իդեպ մենք շատ ուրախ ենք, որ Facebook-յան քվեարկություն չէր, որովհետև գոնե կայքում շատ ավելի քիչ է հնարավորությունը, այսպես ասենք, լցնելու քվեարկությունները, եւ արդյունքները ամփոփելուց հետո մենք երկու շաբթի օրը մեր կայքում կտեղադրենք քվեարկությունների ամբողջ պատկերը, նաև որպեսզի թե մասնակիցները եւ թե քվեարկողները տեսնեն, թե ինչ պատկեր է եղել մեր կայքի քվեարկության արդյունքում։ Գոռ Հարությունյան,
Այ գործընկերները այսպեսին պիտի լինեն։ Գոր, ես կհայտարարեմ 3-րդ եւ 2-րդ հորիզոնական եւ քեզ կխնդրեմ հայտարարել առաջին հորիզոնական։ Լավ։ Շատ լավ։ Իդեպ նաեւ կցանկանայի ավելացնել, որ մասնակիցները մեր այզանգ հաղորդման ուղիղ եթերում են եղել եւ այդ ժանակ նույնպես զգացվում էր ակտիվությունը հեռուստադիտողի, որովհետեւ արդեն կարելի էր հասկանալ, թե որքան պոպուլյար է պրեմիերա նախագիծը ու որքան է սպասում հեռուստադիտողները հաղթողին տեսնելու համար։ Սա կոմպլիմենտ էր մեզ։ Եվ այսպես 21 TV պաշտոնական կայք էջում քվեարկություն ունի հետևյալ պատկերը։ 3-րդ հորիզոնական։ Արև Նարե Գևորքյան, հեղինակ Լիանա Թորոսյան, 3-րդ հորիզոնականն էր, 2-րդ հորիզոնական, էլ չեմ գտնի Հայկ Հունանյան, հեղինակ Հրանտ Մուրադյան, շնորհավորում ենք, սա 2-րդ հորիզոնականն է, և Գոր, խնդրեմ քեզ հայտարարել առաջին հորիզոնականը, խնդրեմ։ Եվ այսպես 21 TV GTM կայքի քվեարկության արդյունքներում առաջին հորիզոնական իմ փոխարեն Նիկ Եգիդյան, հեղինակներ Սերգեյ Սարգսյան, Լիաննա Թորոսյան։ Սպասում ենք ձեզ, եկեք այստեղ, ծափարում ենք հաղթողներին։ Բարձր ծափարում եւ շնորհավորում ենք, շնորհակալություն ձեզ, թե ինչ կարող եք զբաղեցնել ձեր տեղը կրկին դահլիճում։ Ծափարում ենք նաեւ Գոր Հարությունյանին, Գոր, շնորհակալ ենք։ Շնորհակալություն եւ իր լրումը նաեւ ասեմ, որ քանի որ 21 TV-ն մաս է կազմում MKR Media Holding-ի, որն իր մեջ ներառում է ոչ միայն 21 TV-ն, այլ նաեւ FM 103 եւ կես ռադիո հաջախությունը եւ նաեւ Կայքը մեր եւ մեր ռուսաստանյան գործընկերների մեդիա հարթակները, մենք մեր Կայքի քվեարկության արդյունքում հաղթողին, այսինքն Նիկ Եգիբյանին, կտրամադրենք առաջ խաղացման եւ այսպես ասած ռասկրուտկայի բոլոր հնարավորությունները, որպեսի պրեմիերա նախագծի մասնակիցը մեր հարթակներում նույնպես ունենա Երևանում իր բոլոր հնարավորությունները։ Դրանից լավ ռասկրուտկա։ Նիկ, Գոր, շնորհակալություն եւս մեկ անգամ, խնդրեմ, շնորհակալություն մեր գործընկերոջը, մենք գնում ենք առաջ այս պահին։ Բեմ եմ ուզում հրավիրել հանրային ռադիոյի վար ներկայացուցիչ, հաղորդավար, բազում հիթերի հեղինակ Ավետ Բարսեղյան, տիկնայք եւ պարոնայք։ Ավետ, քեզ նույնպես կխնդրեմ երկու բառով ասես, ինչ էր կատարվում հանրային ռադիոյում։ Հանրային ռադիոյում երկու շաբաթ շարունակ երգերը լսեց, հանրային ռադիոն, քանի որ ռադիո լսողը պետք է մերվի երգերի հետ նոր վճիռ կայացնի, այդքան արագ ու ինտերակտիվ չէ մեր լսարանի զգայական դաշտը, դրա համար երկու շաբաթ լսեց ու մի օրում, կես ժամում 100 զանգ ընդունեցի, ականջս շատ վատ վիճակ, ալուբարեն, շնորհակալություն զանգի համար, ու ստացվեց վերջին լավ հեքիաթային իրողությունը, որը մենք կհրապարակենք միասին։ Մինչ հանդիսատեսը ծափարում է Ավետ Բարսեղյանին, ես նույնպես կհայտարարեմ 3-րդ եւ 2-րդ հորիզոնականներ, եւ այսպես հանրային ռադիոյի 3-րդ պատվավոր հորիզոնականը զբաղեցրել է «Էլ չեմ գտնի» Հայկ Հունանյան, հեղինակ Հրանտ Մուրադյան, ձեր ծափարությունները 3-րդ հորիզոնականում գտնվող մեր հեղինակին եւ երգչին, 2-րդ հորիզոնականը զբաղեցրել է «Անհոգի Յար»
Հայկոյի Բաբախանյան, հեղինակ Թեմինե Փողոսյան, ձեր ծափարությունները շնորհավորում ենք։ Եվ խնդրեմ ավետ, առաջին հորիզոնական։ Ես ուզում եմ նախասել, որ մեծ պատիվ է 90-ամյա երիտասարդ սրտով ծերուկի մոտ զբաղեցնել թե երրորդ, թե երկրորդ հորիզոնականներ և ընդհանրապես գտնվել հանրային ռադիոյի տիրույթում։ Մեծ պատվով եմ ներկայացնում այս ռադիոն, մայր ռադիոկայանը։ Ուզում եմ, որ հիշեք, որ երբևէ հորիզոնականները չէ, որ որոշում են, մենք 3-7-րդ հորիզոնական մենք, բայց մեր դիվան հրաշալի ելույթ ունեցավ և մեզ համար հաղթական էր։ Երեք առաջին հորիզոնականում էին նաև MP3 Արամը և Գարիկ Պապոյանը, հրաշալի հրողություններ, հրաշ համերգային ծրագիր։ Առաջին հորիզոնականում է միշտ չծերացող երևույթ Գրիշա Աղախանյանը, ուզում ծափարեմ ու շնորհակալություն հայտնեմ քեզ երկարուցիկ օրերի և վարման շատ ճիշտ ու դասական տարբերակի համար շնորհակալություն, չծերանալու գաղտնիքը, եթե կիսես ինձ հետ։ Իսկ հիմա առաջին հորիզոնական։ Առաջին հորիզոնականում շատ անսպասելի երգեր ինձ համար։ Հանրային ռադիո լսողի ընտրությունը, ճիշտն ասած, շատ հետաքրքիր էր, որ հենց այս երգի օգտին եղավ։ Սերգեյ Սարգսյան, Լիաննա Թորոսյան, Իմ փոխարեն։ Ու կրկին հաղթող է ճանաչվում Նիկ Եգիպյանի երգը։ Շնորհավորում ենք, խնդրեմ, եկեք կրկին այստեղ։ Ուզում եմ ևս մեկ անգամ երեսով տալ Նիկին, որ սա իմ անձնական հաղթանակն է, այն որովհետև երգը ընտրել եմ ես իր փոխարեն։ Բարով վայելեք, միշտ իմացեք, որ հրաշալի է զբաղեցնել մայր ռադիոկայանի ունկնդրի սերը և վստահությունը։ Ես չէի պատկերացնում, որ նմանատիպ գործիքավորմամբ ու հնչողությամբ երգը հանրային ռադիո լսողը կընտրի։ Շնորհակալություն վայելեք։ Շնորհակալություն, ծափարում ենք բարձր հաղթողներին և իհարկե Ավետ Բարսեղյանին։ Բեմ եմ ուզում հրավիել ռադիո Վանի գործադիր տնորեն, մեր լավ գործընկեր, հիանալի մարդ, Շուշանիկ Արևշատյան, խնդրեմ։ Շուշանիկ, նույն հարցը ինչ էր կատարում ձեզ մոտ մեր նախագծի հետ կապված։ Ես ուզում եմ ասել, որ շատ թեժ պայքար էր մեր կայքում տեղի ունեցել, ես վերջին 2 տարվա ընթացքում չեմ հիշում այդքան շատ ակտիվ քվեարկություն, ասեմ, որ մենք 100 զանգ չենք ընդունել, մենք ընդունել ենք 10,000 ավել յուզերներից հավաքել ենք աչոքներ, 10,000-ից ավել, 2 շաբաթում, և ասեմ, որ մենք ունեինք 3 հատ լիդեր և շատ թեժ պայքար էր գնում, մենք միջև անգամ վերջի փակման ռոպեին չգիտեինք ով է հաղթելու, այդպես վիճակ էր մեզ մոտ, և… Լավ, Շուշանիկ, ես հայտարարում եմ 3-րդ հորիզոնականը, և այսպես ռադիո Վանի քվեարկության արդյունքում 3-րդ հորիզոնականն է զբաղեցրել Էլ չեմ գտնի Հայկ Ունանյան, հեղինակ Հրանտ Մուրադյան, շնորհավորում ենք։ Երկրորդ հորիզոնականում ռադիո Վանի քվեարկության արդյունքում հայտնվել է Արև Նարե Գևորքյան, հեղինակ Լիաննա Թորոսյան, շնորհավորում ենք։ Առաջին հորիզոնականում է, խնդրեմ Շուշանիկ։ Ես պիտի ասեմ, and finally, և մեծ պատմությամբ ուզում եմ հայտարարել բոլոր
Lăsăreanii, Habakakan Lăsăreanii Kvearkogneri Karcika, vor mezmot Shahets Kopokharen Yerka, Nik Edibyan, Lana Tarosyan, Sergei Sarkisyan. Ura! Nik jan, herik chi? Արդեն այդ սովորական են բարձրանում, նկատել եք, այն որ բայլ, հա, շնորհավորում ենք, Նիկ, չէ, հետո ինչ, որ երրորդ անգամ են, ծափարեք, գավաշտին շնորհակալություն. Դուք հայլված կնկատեցիք, ոնց էին գալիս, արդեն այն որ սովորական բարը, նայք այսինց, բայլով. Հաղթողներն ենք ծափարում, շնորհակալություն ենք հայտնում, խնդրեմ զբաղեցեք ձեր տեղը, իսկ մենք բարձր ծափարում ենք Շուշանիկ Արևշատյանին, շնորհակալություն ձեզ նույնպես. Ես ծաղկեփունջ եմ տեսնում միայն Լիաննայի մոտ, դա արդար չէ, ես ուզում եմ, որ հիմա ծաղկեփնջեր հայտնվեն այստեղ և տրվեն երգչուհիներին և հեղինակներին. Այմա, ամեն ինչ նորմալ է, և շատ գեղեցիկ։ Պրիմերա հեռուստանախագիծն է Շանթի ուղիղ եթերում, հիշեցնեմ, որ այս նախագծում հաղթում է երգը և գնահատվում է հեղինակի աշխատանքը։ Երգի մատուցումը և գործիքավորումը նույնպես գնահատվում է և ես ուզեմ բարձր ծափարենք երկու թիմերին և իրենց ղեկավարներին, Գիսանե Պալյան և Գարիկ Պապոյան։ Եվ ասեմ, որ մինչ այժմ մրցանակի արժանացած մրցանակների ես կասեի, Նիկ Էգիբյանի պրոդյուսերը, հենց Գարիկ Պապոյանն է, բարձր ծափարում ենք պրոդյուսեր Գարիկ Պապոյանին։ Ասեմ, որ հաղթող երգը կունենա Տեսա Հոլովակ, որը կերարձակվի 21 թիվի և Շանթ հեռուստաընկերություններով, նաև կհնչի Հանրային ռադիոյի և Ռադիո Վանի եթերներում, շնորհակալություն եւս մեկ անգամ մեր գործընկերներին։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը Ռուսաստանում, նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Կյանքի մասին կինո է, բացի կրակելուց, սպանելուց, լիկը ուրիշ մեսեջներ կա, որ մենք ստացել ենք։ Շատ հաջողված ֆիլմա, շատ հաջողված դերասաններ։ Ոգևորիչը հենց մենակ են փաստը, որ մեր հայկականը այս որակի է մատուցում հանդիսատեսին։ При просмотре фильма всплакнули, потому что очень чувствительные моменты были в фильме. Ես գեղարվեստական կինո նկարել, ինձ վրա շատ մեծ տպավորություն թողեց։ Որոգայթ, Ռուսաստանի կինոէկրանների։ Այս պահին բեմ եմ ուզում հրավիրել Շանթ հեռուստաընկերության քվեարկության առաջին եռյակին։ Եվ այսպես էլ չեմ գտնի Հայկ Հունյանա, Հրանտ Մուրադյան, խնդրեմ։ Իմ փոխարեն Նիկ Էգիբյան, Լիաննա Թորոսյան և Սերգեյ Սարգսյան, խնդրեմ, սպասում ենք ձեզ այստեղ։ Եվ Արև Նարե Գևորքյան, Լիաննա Թորոսյան։ Ահա և մեր առաջատարները, ասեմ, որ նրանցից մեկ արդեն հաղթել է։ Ով։ Այսօր որոշել եմ շատ չտանջել և մի անգամից այսպես հայտարել հաղթողի անունը։ Շանթ հեռուստաընկերության
Պրեմիերա 3. Հերոստանախագծի հաղթողը ճանաչվում. Ահա թե ինչ է կատարում դահլիճում. Օհո. Մինչև հաղթողի անունը հնչեցնելը, ուզում եմ ասել, որ նախագծի ավարտից անմիջապես հետո մենք սկսում ենք պրիմերա 4 նախագծի հայտագրումը։ Շտապ է գրանցվել, այնպես որ եթե կարծում եք, որ կարող եք լինել այս հեղինակների փոխարեն, ուրեմն շտապ եք հայտագրվել։ Շուտով պրիմերա 4-ը Շանթի հեռուստաընկերության եթերում, տիկնայք եւ պարոնայք։ Եվ այսպես, ով է հաղթել Շանթ հեռուստաընկերության քվեարկության արդյունքում։ Ավելի շուտ, որ երկա։ Քանի որ սա առաջերդին հեղինակների մրցույթ է։ Արև երկը իմ փոխարեն երկը, թե էլ չեմ գտնի երկը։ Հաղթող երկ է ճանաչվում, բայց կուզենայի բեմ հրավիրել Արսեն Սաֆարյանին։ Արսեն, խնդրեմ գաս այստեղ, լինես իմ կողքին։ Արսեն Սաֆարյան, խնդրեմ։ Ես ողջունում եմ սիրով բոլոր մասնակիցներին, բոլոր հեղինակներին եւ ուզում եմ ուղղակի որպես հեղինակ ասել, որ առաջին հերթին շատ ուրախալի է այն փաստը, որ երկար ժամանակվա ընթացքում, հա, այս օրերի ընթացքում ամիսների ժյուրի հրաշալի աշխատանքի շնորհիվ ընտրվել են գեղեցիկ երգեր, մեկը մեկից գեղեցիկ երգեր։ Եվ կարծում եմ, սա շատ կարևոր է ընդհանուր երաժշտական դաշտի համար։ Եվ ուզում եմ ողջունենք եւս մեկ անգամ պրեմիերա նախագծին։ Իհարկե, վայքո, ես կասեմ, չէ, դու ասա, չէ, ես ասեմ, շատ լավ, լավ, սպասենք, եվ այսպես, այսօր մենք վերջապես կիմանանք հաղթողի անունը։ Խելացի մտքեր եմ, չէ՞ արդա այդ մասին։ Հրաշալի, ես շունչը սպահած լսում։ Անկեղծ ասած, ասեցին, որ աշխատավարձս կբարձրացնեն, եթե մի քիչ ձգեմ։ Եկեք ձգենք։ Տատս կասել, ով աման եսիմ է։ Եվ այսպես Շանթ հեռուստաընկերության քվեարկությամ հաղթող է ճանաչվում Արև Նարե Գևորքյան։ Յալե Դորոսյան, բարձր ծափարում ենք։ Շնորհավորում ենք։ Ha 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 ha
Այն ամենը ինչ կարող է լինել ձեզ հետ, եթե դուք ստեղծագործում եք ևս մեկ անգամ, հիշեցնեմ, որ մենք սկսում ենք պրիմերա 4 նախագծի հայտագրումը, շտապեք գրանցվել, դե ինչ, լյան այս առաջարկում եմ գնալ այնտեղ և դահլիճից լսել հաղթողի կատարումը, նարե Գևորգյան, Տիկնակ և Պանակ, այսօր այս քարը կհանդիպենք, բայ, Լիանը Թորոսյան, արև, Գիսան է շնորհավորում ենք նաև քեզ, Գիսան է, հի, բարձր ծափարում ենք, բեում է Նարե Գևորգյանը, Նարե խնդրեմ. Ասեմ բարև, իմ արև, ես գրքի, որ ես հասնեմ վերև, շատ վերև, կո լույսը կյանք է սերը, հույսը, երբ ինչը դում ես, ինձ համար ուժը, դու ինչը պետք է, Սափրում ես էր, իմ արև, արև, ինձ գրգի, որ ես հասնեմ վերև, շատ վերև, կոլույսը թանք է, կյանք է սերը, երբ ինձ ժվտում ես, ինձ համար ուժը, դու ինչ շատ պետք է, մի օր առանց ես, կոլույսը թանք է, կյանք է սերը, երբ ինձ նայում ես, ավելի ծերը, դու ինձ շատ պետք ես, երբ ինձ հետ ես չկան բարես, առանց ես, ուրբ է, մութ է, ես չկաս, ես շատ տխուր է, Shoa Kalem.